Հիմա եթե մարդը գազավորված ջուր է լցնում, ընդունում եմ, բայց ասենք թե այսօր գազավորված ջրից մեծահարուստն է օգտվում, թե սովորական մասան, հարց եմ տալիս, ես ով օգտվում։ Այսինքն հարկային նոր փոփոխությունները ձեզ չեն հավարար։ Ոչ թե ինձ, իմ համար ուզում է հարապատիկ ավելացնեն, դա ինձ չի կարող վերաբերվել։ Ես նորզիմ ասում, սա վերաբերում է սովորական հանրությանը, ժողովրդին, աշխատողին, արտադրողին, գործարարին, ժողովրդին։ Ես նորզիմ գազավորված ջուր, ասում են շաքարը շատ է մեջը, դրա համար պետք է թանգացնենք։ Ձեր ցավը տանեմ, շատ է, վնաս է ժողովրդին, հարկել եք։ Դա հանեք արտադրությունից, որտեղ մեր ժողովրդի համար դա վտանգ է, վնաս է, հարկել ենք, հարց չկա։ Բայց եթե դու դնում ավելացնես, մեկը մարդը, որը ցանկանում է, երեխայա ուզում է, ծնողը չի կարա չառնի։ Հիմա ասենք թե իմ թորնիկներին ծնողներ արգելում են, որ կոկակոլա խմեն, բայց որ գալիս են իմ մոտ, իհարկե ամեն ինչ կարելա կոկակոլա էլ, բայց դու ինչ ճիշտ ա, ծնողը չի կարող երեխային արգելի, որ ասենք թե գազավորված հիմա լիմոնադ ա ուզում, չհասկացամ, կոլա ա ուզում, չխմի։ Այսինքն դուք արգելում եք տեսակետ դեմք դիարկելու այդ տեսքով։ Մենք ասենք դրան, իհարկե դեմ ենք լինելու, ասենք թե հիմա միավորվում ա աշխատաժողովրդը անգո օպտիմալացման համար, ասենք թե կրճատվել են աշխատողներ, մենք իհարկե դեմ ենք քվեարկելու, մենք այսօր չենք եկել, ժողովրդին չենք ասել, որ մենք գալու ենք, ժողովուրդ ջան, դուք անգործ եք մնալու, մենք ասենք թե ձեզ կրճատելու ենք, այլ հակառակը, այսօր պետք է այնքան տեղ բացվի, որ գնացածներն էլ հետ վերադառնան, քայլեր պետք է կատարվի։ Եթե փոփոխություն կատարվի, նվազեցվեն, ի վերջո նախագիծը վերջնական չի, դու ձեր… Ես նորից եմ ասում, մենք կրճատումներին դեմ ենք, հիմնական պետք է ապահովես, կամ մարդուն ապահովես աշխատանքով, կամ ասենք թե հիմա եթե մարդը ճիշտ մասնագետ չի, մարդուն կարելի է գործից անել, գիտես ինչ, հանձնարարում ես, հիմա դու իմ մոտ աշխատում ես, ես հանձնարարում եմ, եղբայր ջան, էսա, էսա առաջադրանք, այսքան գումարս, եթե դու չես կարողանում դա ապահովես, լիարժեք դու գիտես, դու ես մեղավոր, բայց մարդը ես այսօր նորմալ մասնագետ ա, 20 տարի աշխատել ա, այդ արդեն ոլորտը տիրապետում ա, դու ասում ես կրճատում եմ, կամ ասենք թե իմ թիմից չես, իմ հետ չես եկել, դու գնա, դա այդ մարդը ոնց կզգաս, հիմա դու քեզ ոնց կզգաս, չէ, հարց եմ տալիք է։